Դուք լավ գիտեք, որ 90-ական թվականներից Հայաստանում սննդի արդյունաբերությունն է բավականին զարգացած եղել եւ այդ ձեւով զարգանալով հաստույն չենք պայքարել, որպեսզի մենք կարողանանք սննդի մասով իրավունքներ ունենանք մասնակցելու. Եթե իհարկե դա փակ գաղտնի տակ չի մտնում իրենց բանակը կամ մնացածը, իսկ մնացած ոլորտները, որոնք որ դուք ասացիք, ինչու՞ չէ, եթե կա այդ պատվերները, մենք ունենք այդպիսի գործարաններ, որ մեր ինժիներները կարող են համապատասխան գծագրերը ունենալու դեպքում այդ արտադրանքները արտադրել և մրցունակ լինեն, ուղղակի դա նույնպես պետք է մենք կարողանանք այնպիսի մի գործիք մտածել, որ դրանով կարողանանք այն արդյունաբերական ձեռնարկությունները, որոնք որ կան և տեղյակ չեն, որ կարող են այդպիսի արտադրանք իրենք կարող են, բայց տեղյակ չեն, որ կարող են այդ արտադրանքը վաճառել այս կամ այն Եվրասիական միության մեջ գտնվող երկրներին. Սա առաջինը, երկրորդ ուզում էի հասկանալ, թվայնացված է ամբողջ այդ մասնակցության ամբողջ այդ հատվածը, և այդ թվայնացվածի դեպքում դուք կարող եք կամ մեկամեկային նախարարություն կամ որտեղ որ դա տեղակայված է, կարող են բավականին կոնսուլտացիաներ անցկացնել մեր տնտեսվարողների հետ, որպեսզի նրանք սխալներ չկատարեն այդ մասնակցության հետ կապված, որպեսզի դուրս չմնան, նկատմամբ այդ ուսուցումը կամ այդ իրենց սովորեցնելը, ովքեր են դրանով զբաղվել, որտեղ շատ կարևոր կտորա դեռ Ռուսաստանի Դաշնությունն էլ շատերը մի սխալի պատճառով դուրս էին մնում. Շնորհակալություն, պարոն Սուրքիասյան, ես պատասխանեմ սննդի արդյունաբերության հետ կապված, տեսեք, սահմանափակում մենք չունենք, որովհետև այս պահիդության ռեյեստրը հուլիսի 1-ից նորագործի մեջ դրվե, բայց մենք ունի անցած տարի նոյեմբերին, երբ որ այս որոշումը կայացվել է, և գործում էր Ռուսաստանի Դաշնության գործող ռեյեստրի կանոնները, այսինքն բոլոր ընկերությունները այս պահիդրության ոչ թե չգան մեր ռեյեստրով է չգրանցվեն, բայց կարող են գնալ Ռուսաստանի Դաշնության իրանց ռեյեստրում գրանցվել, այսինքն այդ սահմանափակում չկա։ Ինչի համար ինչի համար 10 ոլորտներ են դրված, որովհետև որ նշեցի Ռուսաստանի Դաշնության այդ երկու կառավարության որոշումներով այդ զուտ արգելանքը դրված էր 10 ոլորտների մասով, այսինքն մենք այս 10 ոլորտների մեջ են գնացել պայքարելը, եղել է հենց կոնկրետ արգելված ոլորտների մասով, այո, այս մասով է եղել, և թվայնացման մասով իհարկե թվայնացված է, և ներողություն խնդրում, 1000 անգամ էլ սարքյոթը ձեզ չեմ խանգարի, ուղղակի մենք պետք է մի բան հասկանանք, այդ ոլորտները, որոնք որ նախկին եղել են, նայրանք դուր են դրել եկել է Եվրասիական միության հարթակ, մենք պետք է հասկանանք երրորդ երկրներից ինչ քանակով են օգտվում, մենք պետք է ինչ-որ որոշակի տեղեկատվություն ունենք, որ մեր բիզնես հարթակը դա տեսնի, հարթակ ինչ ես հարցեցի, թվայնացված է, ինչ կարող ենք տալ բիզնես հարթակին, որ արդյոք դա կողնորոշվի, որ ինքը ունի մեկ տարվա կամ երկու տարվա կտրվածքով մտնելու է ծառաների մեջ, այդ ներդրում հավելու, ծանկային վարկերի մեջ մտնելու, նոր սարքավորներ ձեռք բերելու, դրանք են չէ ժամկետներ պահանջում։ Շնորհակալություն, այս տեղեկատվությունը կարծում եմ շատ կարևոր է։ Միանշանակ է տեղեկատվությունը կա, որովհետև դա Ռուսաստանի Դաշնության, այսինքն շեշտադրումը գնում է Ռուսաստանի, ասեմ ԵԱՏՄ բոլոր երկրների, ոնց որ մեր պետական գնումներն են թափանցիկ են և դրված են, նույնպես իրենց գնումներն են դրված, որոնք բաց են, այդ գնումների մասով մեր տնտեսվարողներին մենք տալիս ենք այն տեղեկատվությունը, և նաև այս քարոզարշավը, որ մենք իրականացրել ենք, մենք 10 ոլորտային խմբերի կամ մոտիկ թեկուս խմբերի մասով նույն այդ ինժիներների հետ, որոնք օրինակ ասենք կարող են նավաշինական ոլորտում կամ այլ ոլորտում ծանր մեքենաշինության ոլորտում, և այդ պոտենցիալը իրականում ունենք, տենց խմբային արել ենք, տեղեկատվությունը նաև մենք դրել ենք առանցին մեր նախարարության կայք էջում, և բացի դրանից ոնց որ ունենք ֆոկուս խմբեր, այսինքն ֆոկուս խմբերը ոլորտային որոնք են լինում, և պարբերաբար այդ գնումների մասով իրանք արդեն իսկ ստանում են, իրանք այդ սայտերը հասանելի են, և դա միանշանակ թույլ է տալիս իրենց հետագա պլանները, այսինքն բիզնես պլանները կարգավորելու մասով։ Նախարարության կողմից իրականացվել է և շարունակվելու է իրականացվել
ռեստրում գրանցվելու ամբողջ ընթացակարգը, այսինքն խորհրդատվության մակարդակով որ փաստաթղթերը պետք է լինեն, ինչպես պետք է անեն, և համակարգը շատ ճիշտ նշեցիք, թվայինը նաև թույլ է տալիս, եթե օրինակ փաստաթուղթը գրանցվում է, ներկայացում է և որոշակի սխալներ կա, ընդամենը 5 օրվա մեջ հետ է գալի և պետք է վերափոխենք և ներկայացնենք, հաջորդ հաստատումը տևում է հաջորդ 7 օրվա ընթացքում։ Դա արդեն կա թե պլանավորվում։ Չէ, կա, արդեն ամեն ինչ կա, միակ բանը, որ մնացել է, կառավարության կողմից արդեն իսկ էկոնոմիկայի նախարարությունը ըստ ընթացակարգի կճանաչվի լիազոր մարմին և էլեկտրոնային հարթակը միանգամից բաց կլինի, այսինքն այդ գլուչը մենք կստանանք։ Ես շատ ներուսով կարևորում եմ, շատ էլ ես ամեն ինչը կարևորում եմ, որ մենք բավականին զարգացում ենք, ես պետք է նորից հարց ուղեմ։ Մեր IT ոլորտը զարգացած է Հայաստանում, մենք ունենք 4 տարբեր հարթակներ IT ոլորտում, առաջինը երբ որ դրանք մասնաճյուղերն են գրանցված Հայաստանում, երկրորդ ուղակի Հայաստանում գրանցված IT սոֆտվեր ձեռնարկություններ են, որոնք որ կատարում են պատվերներ և հաշվետվություն են տալիս, հաշվապահական հաշվառումը կատարվում է Հայաստանի Հանրապետության օրենքներին համաձայն։ Եվ երրորդը դա ֆրիլանսն է, չորրորդ ուղակի IT մասնագետներ այս կամ այն կազմակերպությունում կատարում են աշխատանքներ։ Հիմա մենք բավականին լուրջ հարթակ ունենք ձևավորված Հայաստանում, արդյոք մերոնք ոչ միայն ռազմական և այլ ավելի կարևոր, այլ կենցաղային ձերացած նույն տեղական ինքնակառավարման մարմինների, սոցիալական տարբեր հարթակների, այդ կարգի ծրագրեր աշխարի տարբեր երկրների համար ամեն։ Այս հանրությանը ոնց պետք է մենք բերենք, կենտրոնացնենք, որպեսզի մասնակցեն նախկին ծրագրերի վրա բավականին փորձում են, հիմա դա օգնեն մեր եվրասիական եղբայրներին, ընկերներին, որոնց հետ մենք նույն հարթակում են գտնվում և ակտիվ մասնակցեն։ Ինչու, որտեղ հայկական IT ոլորտը բավականին զարգացած է, ես ձեզ ասացի, քանի հարթակներ կան։ Շնորհակալություն տեղին եմ ուզում հասկանամ ինչ է կատարվում, շնորհակալություն։ Մի բան է, էլի, իր շարունակություն կա, վիճակագրություն ընդհանրապես վերջի տարիներին, ասենք օրինակ Հայաստանից քանի ընկերություն ինչ ծավալներով է մասնակցել, օրինակ պետք է ունենա, հա։ Չէ, ընդհանրապես, ես ուզում եմ բացի IT-ից, սնուն դա, չգիտեմ, մնացած բաներն է։ Իրականում շնորհակալություն, IT-ի մասով ասեմ հետևյալը, իրականում գնումները բաց են, իրականում կարող են մասնակցել, բայց ասեմ մեկ այլ նախաձեռնություն չէ, դա նախարարությունն է ԵԱՏՄ-ում, դա տեղեկատվական տեխնոլոգիաների նախարարությունն է, ներքին շուկաների և տեղեկատվական տեխնոլոգիաների, որոնք իրականացնում են ընդհանուր պրոցեսների համակարգում, այսինքն նաև որոշում է տեխնիկական զադաչան դրվում է, խնդիր է դրվում է, որ այն միասնական պրոցեսները, որոնք ամբողջ ԵԱՏՄ-ում պետք է լինեն նույնը, այսինքն սանիտարական, սանիտարական այդ սերտիֆիկատներն, սահմանների անցակետերի անցման հետ կապված թղթերն և այլն, այս պահի դրությամբ 10 ընդհանուր պրոցես կա, որոնց իրականացման, այսինքն թե պահպանում, պարոն Սուրքեսյան, ձերս նշած բոլոր ոլորտներով, այսինքն ընկերությունները, որոնք կարան, տենդերներին հավասարաչափ իրավունքներով մասնակցում են, այսինքն կարող են մասնակցել, և այս պահի դրությամբ իմ ունեցած տեղեկատվությամբ մյուս տարվա շրջանակում նախատեսվում մոտ 54 ընդհանուր պրոցեսների ակտիվացում, որ արդեն իսկ հաստատված է ԵԱՏՄ թվային օրակարգով, որը կա և հավասարաչափ հնարավորություն է։